100 անուն պաստար 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ ծրագրերում եւ ուզում եմ ավարտել այս ընթացքում այս դահլիճում եւ դահլիճից դուրս անընդհատ քննարկվող եւ օթոմ պատտվող մի թեմայից որ ասում են որ փորձ են անում ներկայացնել որ կառավարություն եկեղեցի որ եկեղեցու հարաբերությունները հայ առաքելական եկեղեցու հարաբերությունները կառավարության հետ լավ չեն կամ պրոբլեմներ կան այդ հարաբերություններում եթե գիտեք շատ տարօրինակ է ուղղմկոտ հայտարարություն եմ անելու եթե եկեղեցու հարաբերությունները կառավարության հետ լավ չեն ուրեմն եկեղեցու հարաբերությունները լավ չեն Աստծո հետ եւ դա համաձայն քրիստոնեական տեսության եւ ես ուզում եմ դա պատուցելու համար մեջբերել Պողոս առաքյալի Հռոմեացիներին ուղված թղթի 13-րդ համարից մի մեջբերում, որտեղ ասում է. Չկա իշխանություն, որ Աստծուց չլինի, եւ եղած իշխանությունները Աստծուց են կարգված։ Հետևաբար, ով հակառակում է իշխանությանը, Աստծո հրամանին է հակառակում։ Թող եկեղեցին ինքը իր էության, ինքը իր տեսության եւ ինքը իր հավատի մասին մտածի եւ Աստված մեզ օգնի պահպանել, զարգացնել եւ հզորացնել ու խաղաղություն բերել Հայաստանի Հանրապետությանը եւ ելի եմ ասում, այստեղ ասում են, որ այ գնալու այս աստորագրելու, այն աստորագրելու, ելի ասում եմ, որ եթե բանը հասնի այնտեղ, որ թուղթը հասել այն կետին, որ ստորագրենք, թե չստորագրենք, այդ վատ նորություն չէ, լավ նորություն է։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնել 2020 թվականի նոյեմբերին Եռակում հայտարարության պատմությունը։ Հիշում եք ինչքան, ինչ ասես ասեցիք, ինչ աս ոտերի տակ տվիք այդ նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Այդ նոյեմբերի 9-ի հայտարարությունը մեր երազած հայտարարությունը չէր, բայց այսօր մենք ինչի մասին ենք խոսում։ Ինչ ասում ենք մեր դիրքորոշումը իրավականորեն Լաչինի միջանցքի հետ կապված, Լեռնային Ղարաբաղի հետ կապված, Լեռնային Ղարաբաղի շփման գծի հետ կապված, բանի տարածաշրջանային կոմունիկացիաների հետ կապված, գերիների հետ կապված, ամեն ինչի հիմնավորում ենք նոյեմբերի 9-ի Եռակում հայտարարությամբ։ Այլ բան, որ այդ հայտարարությունը չի կյանքի կոչվում, եւ սա է պատճառը, որ այդ փորձը հաշվի առնելով մենք ասում ենք խաղաղության պայմանագրի մեջ պետք է լինեն մեխանիզմներ, որոնք բացառեն նման իրավիճակը։ Եվ սա է պատճառը, որ մենք ասում ենք, եւ ասում ենք, ինչի մասին եք բանակցում։ Ամեն ինչի մասին ասել ենք, իմ ելույթում, եթե դրանից առաջ ինչ-որ վերապահում է, իմ ելույթում կետ ես ամեն ինչի մասին, եւ ասել եմ մեր դիրքորոշումների մասին, եւ ասել եմ պրոբլեմների մասին, որը կա, բայց ես ձեզ ասեմ, այն թուղթը, որը ձեզ առաջարկում ենք, կարող ենք ցույց տալ, այդ թուղթը, երբ որ մենք ուղարկել ենք ադրբեջանական կողմին, նույն պահին ես պատրաստ եմ, այսօր եմ պատրաստ մեր ուղարկած թուղթը ստորագրել։ Այլ բան, որ Ադրբեջանը չի ընդունում մեր ուղարկած թուղթը, եւ հետեւաբար պետք է որոշել ինչ անել։ Ինչ անել, եւ մենք կարծում ենք, որ ունենք բավարար լեգիտիմություն, ունենք բավարար մանդատ Հայաստանի Հանրապետության ապագային վերաբերվող որոշումներ կհասնել։ Եվ եթե դուք ցանկանաք, մենք այդ որոշումների մեջ կլինենք լիակատար թափանցիկ ձեզ համար, որպես խորհրդարանական ուժ։